Իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ, բյուջեից միլիոնավոր դրամների յուրացման համար մեղադրվող նախկին բարձրաստիճան պաշտոնյա Վազգեն Խաչիկյանն այսօր դատարանում վերջին խոսքում զղջման, ներման խնդրանքի կամ արդարացման խոսքեր չասաց։ Փոխարենը շնորհակալություն հայտնեց հարազատ կուսակցության որոշ անդամների իր կողքը կանգնելու համար, անուններ չասաց։ Նյուրնբերգի դատավարությունը, որ սկսեց նոյեմբերի 1-ին եւ ավարտվեց գրեթե 1 տարի անց սեպտեմբերի 20-ին, այս դատավարությունը, որ իր կարևորությամբ թերևս հիշում է, այդ դատավարությունը տևում է արդեն 2 տարուց ավելի եւ օգտվելով առիթից, քանի որ այլ առիթներ չեն ունենում, ցանկանալի շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր այս ընթացքում եղել են անվաստանյալները եւ մասնավորապես իր կողքը դրան եւ իր հարազատներն են եւ իր երեխաներն են։ Շնորհակալություն նաեւ իր բոլոր ընկերներին, շնորհակալություն հայտնել հարազատ ուսակցության այլ անդամներին, ովքեր այս ժամանակահատվածում Մեղադրողը 13 տարվա ազատազրկում է պահանջել Խաչիկյանին։ Բյուջեից 29 միլիոն դրամ խարդախությամբ տիրանալու ու կազմակերպված խմբով յուրացնելու համար։ Ընդհանուր առմամբ նաև նրա 12 ենթականները մեղադրվում են շուրջ 300 միլիոն դրամի յուրացման մեջ։ Մեղադրողի կողմից հանցավոր խմբի պարագլուխ ճանաչված Խաչիկյանն ըստեյության չընդունելով առաջադրված մեղադրանքն ու կասկածի տակ դնելով նախաքննության օբյեկտիվությունը, խոսեց այս գործում առկա ըստ իրեն հակասությունների մասին։ Դատավորին էլ խնդրեց առաջնորդվել օրենքի տարով ու օբյեկտիվ եւ արդարացի դատավճիռ կայացնել։ Եվ դիպարտ են համարում ասել, որ ինչ վճիր է, որ կայացքը, այն վճիրը կայացվել է Հայաստանի Հանրապետությանը, որպես Հայաստանի Հանրապետության օրինապակ քաղաքացի, ես պատրաստ եմ գրելու այն պատիժն ու պատասխանությունը իրական հարգելի դատարանի սահմանին, որոնք սահմանված են օրենքով։ Վերջին խոսքում սոցիալական ապահովության հիմնադրամի նախկին ղեկավարը հատուկ շեշտեց, որ ինքը հնարավորություն ուներ խուսափելու դատավարությունից, սակայն այդ քայլին չդիմեց։ Ես ինքս այս գործի հարուցումից առաջ, հարուցումից հետո կտրում եմ արտասահմանում, ես ինքս ինքնակամ եմ վերադարձել, բազում հնարավորություններ ունեի արտասահմանում մնալու, ասեմ ավելի, իսկ հնարավորություն ունեի այլ ազնագիր ունենալու, ոչ Հայաստանի Հանրապետության եւ այդ պիսով թաքնվելու թե նախաքաղաքացիության թե դատարանից, բայց իր պարտքը համարել գալ Հայաստան, ցանկացած պահանջով ներկայանալ քննչական մարմինների, բնականաբար ներդատարանը անկախ իր կարծիքը պիտի ներկայացնի։ Խաչիկյանի հետ մեղադրվող նրա 12 ենթականների մեծ մասը չընդունեց առաջադրված մեղադրանքն ու դատավորին խնդրեց մեղմ պատիժ սահմանել։ Չնայած 2 տարվա կալանքին ու առաջադրված մեղադրանքին, Խաչիկյանը շարունակում է մնալ հանրապետական կուսակցության շարքերում։ Ազատության հետ զրույցում նրա փաստաբան Ժորա Վարոսյանն ասաց, որ նախաքննական մարմինն արեց հնարավորը, որ պաշտպանյալին առաջադրված մեղադրանքով նրան ավելի երկար ազատազրկում սպառնա, թե ու մեր ձեռնտուսա, Վարոսյանը խուսափեց պատասխանել։ Այսինքն նպատակը Խաչիկյանին ավելի երկար դրամ պահելն է։ Այո, բայց ում ցանկությունն է։ Ես չեմ կարող դա ասել, եթե ինքը չէ որ քաղաքական կուսակցության ներկայացնի։ Ինչ կապ ունի, եթե նման դրամաբանության դատեինք, պիտի ինքը անձեռնամխելի լիներ։ Ձեր ինքը հիմա էլ է, չէ՞, հանրապետական ներկայացուցիչ։ Այո, կուսակցության անդամ է։ Դատավորը որոշումը կհրապարակի 3 շաբթի։ Պաշտպան Վարոսյանը մեծ հույսեր չի կապում դատարանից։ Իշխող հանրապետականի ներկայացուցիչը հույսը կապում է եվրոպական դատարանի հետ։